մենք գտնում ենք մի տեղ, որը ճակատագրական դեր է կատարել մեր ազգային ազատագրական շարժման գործում։ Ամեն կարևոր իրադարձություն սկսվում է հաճախ շատ աննկատ։ Կարող էին արդյոք 1988 թվականի փետրվարի 22-ին Ասկերանի հրապարակում հավաքված մարդիկ ենթադրել, որ այդ օրը պատմական է լինելու։ Որ հենց այդ օրն է, որ հնչելու է առաջին կրակոցը, որը ողջ մարդկության ու աշխարհին հրովարտակ է լինելու։ Մենք այլևս երբեք չենք համակերպվելու, չենք հանձնվելու ու կանգ չենք առնելու։ Արցախյան շարժման դեռ ամենասկզբում հենց այդ օրն էր, որ բրոնզ դարձրեց հայերին։ 1988 թվականի փետրվարի 22-ը, այնպիսին, ինչպիսին կար։ Ամեն ինչ պատմում են իրադարձությունների անմիջական մասնակիցները, ականատեսները, մարդիկ, որոնց կյանքը փոխվեց հենց այդ օրը։ Երբ 1988 թվականի փետրվարի 13-ին Ստեփանակերտում տեղի ունեցավ առաջին հանրահավաքը, դրանից հետո շարժումը դաստորեն հատակից դուրս եկավ, համաժողովը ժողովրդական բնույթ կրեց։ Ադրբեջանը որոշեց, որ դրա դեմը առնի։ Դրան հակառակ էլ մենք կազմակերպեցինք փետրվարի 12-ի և 13-ի Ստեփանակերտի հանրահավաք։ Ստեփանակերտի հանրահավաքը նույնպես Ասկերանի նախաձեռնողումն է նախաձեռնել և կարողացել ենք ապացուցել, որ այս ժողովը, այս պետության տերը մեր ժողովրդն է և մեր ժողովուրդը ցանկանում է միանալ Հայաստանին։ Հաջորդ օրերին նույնպես հանրահավաք եղավ, սակայն մայր Հայաստանից արձագանք չկար։ Սլավիկ Առոշանյանի նախաձեռնությամբ որոշվեց պատվիրակություն ուղարկել Երևան, 12 հոգուց բաղկացած մի պատվիրակություն փետրվարի 19-ին գնացինք Երևան, Իգոր Մուրադյանը, Վաչեսար Խանյանը, Սիլվա Կապուտիկյանը եկան օպերայի հրապարակում, ի պաշտպանություն Ղարաբաղի հետ հանրահավաքները սկսեցին, հետո Կարեն Դեմիրճյանը ընդունեց պատվիրակության անդամներին, խոստացավ օժանդակել ամեն ինչում։ Դրանից հետո մենք մեր միսիան կատարած համարելով փետրվարի 21-ին վերադարձանք Ղարաբաղ։ Им Ерехикев, лава пред. Это требование воссоединения Карабах с Арменией вполне законное и необходимо это дело выполнить. Аминь сквец, Петрвари Ксанеркуси, Араутян, Шечкоми, Рапаракум, Ерфор Шоурт, Хаваквелер, Ев, Паханчумер, Манрамаснуцунер, Петрвари Ксанмеки, Хасами, Кенткоми, Хабюрои, Ворошман, Масин. Мистер Пакер Антаном из Джоурта, Дерсум Спасумер. Անհանդեր նիստին մասնակցում էր Ադրբեջանի երրորդ քարտուղարը, Մոսկվայի քաղբյուրոյի մեկ ներկայացուցիչ։ Նրանք հայտարարեցին, որ դա անհնարին է խորհրդային միությունում վարչատարածքային և սահմանային փոփոխությունները։ Խնդիրը հետևյալն էր, որ այդ խումբը կանավալովի գլխավորությամբ դա դիվանագիտական, ասեմ, թե այլ առնչություն ուներ, որը պետք էր ճնշեին կամ մերձեցնեին կամ հաշտեցնեին, այսինքն իջիկ դարձնել ազգային ազատագրական պայքարը, որը զարթոնք ապրեց արդեն փետրվարյան օրերի սկզբին։ 5 հոգի կողմ են արտահայտվել, 3 հոգի դեմ։ Մնում էր Վաչագան Գրիգորյանը, որ ելույթ ունենա և ասի, այսքան կողմ, այսքան դեմ որոշումը ընդունվում է։ Այստեղ էլ այնքան ուժեղ էին վանկարկում միացում բան, իզնից պահանջեց, որ գնա հասասուսման, գիտեր էլի, որ կազմակերպիչով է, ասեցի, որ գնամ ավելի վատալ լինելու։ Այդ ժամանակ ես աշխատում էի Ասկերանի շրջանի հասարակական սննդի հիմնարկ ձեռնարկությունում, որպես արտադրության պետ, դա առավոտյան երկու ժամը 10-11-ի կողմերն է, և մենք լուր ստացանք, որ այնտեղ է եկել երկրորդ քարտուղար կանավալովը և Ստեփանակերտից մեկ ներկայացուցիչ, և ժողովուրդ հավաքվել են ինչ-որ պահանջի ներկայացումով, և մենք բարձրացանք այդ միտինգի տարածքը։ Փետրվարի 22-ին լրիվ պատահական 3 հոգով իմ ծառայողական մեքենայով այն ժամանակ գյուղից եկել էինք Ասկերան շրջկոմի շենքի ուղությամբ, տեսա վազող 10-15-20 խմբերով մարդկանց։
Ասացին, որ թուրքերը հարձակվել են Աղդամի կողմից։ Երբ որ ժողովուրդը հավաքված էր, արևոտ օր էր, Մամիկոն Գրիգորյանը, Ասկերյանի բնակիչ էր, ասաց, որ Աղդամից բազմահազար խաժամուժը ճանապարհին ավերելով ամեն ինչ, այդ տնկիները արմատախիլանելով, Ասկերյանի ուղությամբ շարժվում էր։ Չհասնելով մեզ արդեն գոռում էր, որ թուրքերը հարձակվել են ժողովրդի վրա, այգիներում ալարավացը վառել են։ Ժողովուրդը հավաքված նետվեցին ներքև։ Ասկերյանի հյուսիս արևելյան մերձամասում գտնվող գարեջրի գործարանի, այսինքն ճանապարհի երկու կողմերում դիրքավորվել։ Դե մենք 4 օր ենք գնացել, ես եղբայրս Վալերի Բալասանյանը, մեր Սյոմա Պետրոսյանը եւ Յուրա Իվանովը։ Եվ մենք այդ 4 օր միասին ես ասացի, որ մենք ողորթական հրացաներ ունենք։ Մենք ասացինք, որ արագ պետք է այդ ողորթական հրացաները վերցնենք, որ դեպի իջնենք, դեպի այսպես ասած Ասկերան Աղդամ ճանապարհը։ Աստորեն լուրեր տարածվեց, որ Աղդամից ինչ-որ զանգված է գալիս դեպի Ասկերան։ Շրջվեցինք, նայեցինք այն կողմից, սկզբից ճիշտ է, ցեւ ինչ-որ զանգված է, ասինքն մտածեցինք ոչխարի հոտ է, ինչ է։ Հետագայում իրոք պարզվեց, որ ոչխարներ են։ Առաջին տպավորություններս այնպիսին է, որ ես ամբոխը ԳԱԻ պոստից մինչև մեր այսօրվա Ասկերանի տանկը տեղադրված հատվածում լրիվ ճանապարհը ու հարակից տարածքները, դե խաղողի այգիներ եւ այլն եւ այլն լցված էր, ամբողջ տարածքը սևացած էր, վառվում էր։ Այս Երևան ֆոտոները այն ժամանակ չի եղել, այն դաշտերի, այն սարերից այս կողմ, այն դաշտերով երևում էր, որ տարբեր շինություններ քանդելով, ավերելով, վառելով եկան հասա միջև այս գարաժերի գործարանի մոտ եւ կաղնելով տեսանք, որ աջ թևում, այսինքն ճանապարից աջ թե խաղողայգիներ էր, որ խաղողայգիներում լիքը իսկապես ոչ թե 100-ը, այլ 1000-ից ավելի մարդիկ այդ խաղողայգիները շարժվում են։ Օֆիցիալ տվյալներով մոտ 1000, ոչ օֆիցիալ 50000, բայց իրականում մոտ 10000 մարդ էր հավաքվել այնտեղ զիլ կոչվող մեքենաներով, որոնց մեքենաների ներսում կար կետակարեր, սրածայր ձողեր, ամրաններ եւ մահակներ վրան խփծված մեխեր, մեծ մեխեր։ Հենց այդտեղ էլ դիմադրության հանդիպեցին, հետ շպրտվեցին։ Առաջին հարձակումը սկսվեց վազելով։ Նրանք վազում էին եւ այդ քարերը հախուռում վազքով նետում էին հայերի վրա։ Հայերն էլ այդ իրենց քարերն են վերցնում են հակահարված տալիս։ Հետագայում հայկական կողմը տեսավ, որ անհնարին էր նրանց կանգնեցնելը, մի քանի հայ կամավորականների կողմից որսորդական հրացաններով ոչ նպատակային ուղղությամբ կրակոցներ հնչեցվեց։ Մտել էին ջարդել կոմունալ ձեռնարկության շենքի ապակիները, մեքենաները, զարմանալին նաև, որ մի մեքենայի ձեռքված չէ, որը Խոջալուից, վարորդ Խոջալուից է տրակտորը։ Ոչ մի ապակի ջարդած չէ։ Զգացում էր, որ ուղղություն տվող ա եղել իրենց, որ այդ մեքենային ձեռք չեն տվել, բայց մյուս բոլորի ապակիները ջարդել էին։ Եվ մենք այդ արագ մեր հրացանները վերցնելով վազեցինք դեպի այդ ձորը եւ միաժամանակ կրակում էին։ Իհարկե դա ողորթական հրացաններ էր, դեռից կրակում էին եւ այդ մարդիկ հախուստի դիմացին։ Պատյաճեի մինչեւ մենք վազել ենք ճանապարհը, այդ գազի դրասենյակը կողքում էր կոմունալ տնտեսության շենքն էր, այդ կոմունալ տնտեսության շենքը արդեն մենք տեսանք լիքը մարդիկ կան այնտեղ։ Եկել տեսանք մի անգամից ամբողջ ճանապարհով, այս ամբողջ ճանապարհով եզերով հետ միասին վազելով սկսեցին գալ։ Երևի 25-ից 30 մետր եմ ունենում, որ պիտի արդեն խառնվեին, կռիվը սկսել, ու այդ պահին որոտացին հրացանները։ Երբ կատարվածն արդեն անցյալ է, կարելի է վերլուծել, ծանրու թեթևանել, ճիշտ ու սխալ որոշել։ Սակայն երբ դու այդ ամենի կիզակետում ես, ամեն ինչ որոշում են վարկյանները։ Ամեն ինչ որոշում է բնածին քաջությունը, արագ կողմ որոշվելու բնածին տաղանդը, սեփական ազգի հանդեպ ծայրահեղ պատասխանատվությունը։ Մնացածը հետո, մնացածը պատմաբանների ու սերունդների գործն է։ Իսկ հիմա թուրքին կանգնեցնելու սեփական հողում ապրելու իրավունքը հաստատել է պետք։ Եվ կրակում էինք, ճիշտ է, հեռավորությունը կլներ 50-70, բայց այդ պատովը պետք է թռնել շատ մոտիկ տարածությունից են կրակել, մոտ 20 մետր հեռավորության վրա։ Այդ ձայնը
ինչ որ կարծես գերբնական ուժով կանգնեցրեց այդ ամբոխին։ Հենց մենք սկսեցինք նորից կրակել այդ ճանապարհի վրա, ոնթով հետո պատից մեկ ուզում էր վարձանալ, հետո էս կրակեցի, այդ մարդը մենք չտեսանք, այդ անգավ այդ պարիսպների հետևը։ Իրենց գլխավոր նպատակը այն էր, որ պետք է անարգելք անցնեին, հասնեին Ասկերան, միանային Խոջալուի բնակչությանը, գուցեև պլանում կար նաև Շուշին իջներ և այդ 15-20-30 հազար գազազած ամբոխը պետք է մտներ Ստեփանակերտ քաղաք։ Իրանց հետ կային լիքը բեռնատարներ, հետո պարզվեց, որ այդ բեռնատարները եկել, այդ բեռնատարների մեջ քարեր կառուցրած, այդ բեռնատարների մեջ տարբեր, չգիտեմ, վառելու և այլն խնդիրներ կա։ Հետագայում, երբ որ մենք մեքենան բերել են ոստիկանություն զննել եք, պարզվել է, որ հաբեկչական իրերով լիքն ա եղել, մեքենան նախապատրաստված են եղել, որպեսզի կոտորած սարքեն էլի։ Դրանից բացի մի բենզատար էլ կար, այդ մեքենան շշեր կար, որ պատրաստեր, որպեսզի տները բան հրկիզեր։ Կար ժամանակ անց, հետո մեր ոստիկանության որոշ ծառայողներ մոտիկացավ մեզ, արդեն բաց հետ էին քաշվել դրանք։ Այդ կրակոցներից ադրբեջանցիները սառել էին քարի պես և սկսեցին հետ նահանջել։ Հետո պարզվել է, որ սկա սպանված, ունեն բազմաթիվ վիրավորներ։ Այնտեղ երկու ադրբեջանցիներ են սպանվում, Ալի Գաջիև և Բախտիար Գուլիև, մեկը 16 տարեկան, մեկը 23 տարեկան։ Այո, ես եմ կրակել այդ մարդու վրա, իհարկե ճիշտ է դա, ես կրակել եմ, որովհետև նրա մոտ եղել է զենք, որը մեր վրա կրակում էր, ապացույցները կան, հաջորդ օրը այնտեղ 6 պարկուճ եմ մակարոլ տեսակի զենքի հավաքել, ուտովել եմ այդ քնչական խմբի ղեկավար գնդապետ Մայդանյուկին, նույն տարածքից, այսինքն այնտեղի, որտեղ այդ զոհը գրանցվել է։ Հիմա դժվար է ասել, որ ինչպես կարելի է մարդու վրա կրակել նամանատ խորհրդային միության, այդ խիստ, չգիտեմ, նամանատ միջ ազգային, երբ որ այդպես է ընդհարում էր, Մանը ՕՄՈՆ-ը եկավ, սկզբից մի փոքր գազ 66-ով մոտ 18-19 հոգի, ռետինի մահակներով և վահաններով։ Եկան, դրանց դեմը կաղնեցին ու սկսեցին աստիճանաբար հետ մղել, որ գնան նորից իրենց եկած տեղը, էլի։ Մենք ճանապարհ ենք տվել, որպեսզի Ստեփանակերտից այն մեքենաները, այսինքն ադրբեջանցիները, թույլ ենք տվել, որպեսզի անցնեն, մենք որևէ մեկին չենք պատանդ չենք վերցրել, չենք ձերբակալել, ընդու որևէ մեկի մարմնական վնասվածք չենք տվել։ Նու հաշվի ենք առել հետևյալը, ինչ կապ ունի սրանք այս մարդիկ այդ մարդկանց հետ։ Միայն ադրբեջանցիների հետագայում, երբ հետ դարձան, փախուստի դիմեցին այդ կրակոցներից, այդ պահին խորհրդային զորքերի Ստեփանակերտում գտնվող ներքին գործերի նախարարության որոշ զորամասերի զինվորներ Սազոնովի գլխավորությամբ եկան Ասկերան, հետաքննելու այդ միջադեպը և այլն։ Ճիշտ է, հայկական կողմից զոհեր չեն եղել, բայց եղել են բազմաթիվ մարմնական վնասվածքներ ստացած քաղաքացիներ, մենք կար ժամանակում կարողացել ենք դրանց տեղափոխել հիվանդանոցները և որևէ մեկի առողջության, այսպես ասած, վտանգ չի սպառնում։ Այն ժամանակվա անվտանգության մարմինների ծրագիրն ա եղել, իրենք են այդպես մտածել, խորհել, իսկ ադրբեջանցիները իրենց սեփական ծրագիրը նաև ունեին, ավելի առաջ գնալ, Խոջալու բնակավայրի հետ անարգել կապ ստեղծել, քանի որ Ասկերանը այսպես կոչված սեպեր Խոջալու և Աղդամի միջև, դրանից հետո արդեն սկսվեց իրավիճակի կտրուկ սրումը, լարվածությունը։ Եվ այս վերջին իրենց հետ հայտարարությունը ադրբեջանական կողմից, որ այո, եղել է դապետական, պլանավորած, պատճառը գնում են Ստեփանակերտ, որպես իբրև խաղ երթ էին անում, ճնշեին կամ չգիտեին։ Մեր շարժման սկզբից Ադրբեջանը ուզում էր դա ներկայացնել որպես քրիստոնեական մուսուլմանական պայքար։ Առաջին մեքենայում նստած էր մի մոլլա, գորգերով զարդարված, իսլամի դրոշը վրեն, մուսավաթական ադրբեջանի դրոշը վրեն, և այդպես էլ փորձում էին ներկայացնել, որպեսզի ջիհադ հայտարարեն, որ իբրև սա քրիստոնեական մուսուլմանական պատերազմ է։ Ասկերանի միջադեպը փետրվարի 22-ին ուներ հետևյալ նպատակը. Ասկերան քաղաքում կազմակերպել սպանդ, կոտորած սարքել, դրանով վախեցնել հայերին, որ հեռու մնալ մարզի պատմական որոշումից։ Ադրբեջանի ղեկավարությունը Սովետական Միության ղեկավարության հետ միասին պայմանավորված գալիս էին
որ հայերին դաս տան Հայաստանի վերամիավորման մտքից հետ կանգնելու համար։ Նպատակը հետևյալն էր՝ ավիրել, ջարդել, սպանել։ Երբ որ ասկերանը հաջողվեր, արդեն կմիանար Խոջալուն եւ հարագից հայկական գյուղերը կսկսեին։ Իսկ Ստեփանակերտը այդ ժամանակ լրիվությամբ հարևան բնակավայրը լրիվությամբ ադրբեջանական։ Ինչու՞ Ստեփանակերտ քաղաքում լիքը ադրբեջանցիներ են ապրում։ Մենք վերածվեր մի քաոսի եւ մենք ունենայինք սարսափելի հետևանքներ։ Առաջին լուրջ հակահարվածն է։ Ըստ արժանավորին միջև հիմա չի գնահատվել այդ հաղթանակը։ Դա ես համարեի մեր հետագա ավելի մեծ հաղթանակների սկիզբը։ Եվ փետրվարի 22-ը ազդակ հանդիսացավ, որ մարզում հայ ժողովուրդը սկսի ինքնապաշտպանության հարցերով զբաղվել, կամավորական ճոկատներ ստեղծել։ Մարդիկ գիտեին, որ պետք է անցնել թեկուզ մեր բնակավայրերի պահպանությանը, պաշտպանությանը, ձեռի տակ եղած բոլոր միջոցներով։ 1988 թվականի փետրվարի 22-ին ես ոստահաբար կարող եմ ասել, որ երևի Ղարաբաղի լինել, չլինելու այդ հենց առաջին բանն է եղել։ Իսկ ինչ կլիներ, եթե այդ օրը չհնչեին գրակոցները։ Ինչ կլիներ, եթե այդ օրը աղդամից հարձակվող կատաղած բազմությանը հակահարված չհասցվեր։ Այսօր մենք գիտենք, թե ինչ, քանզի տեսանք այն կոտորածները, որ եղան Սումգայիթում, Բաքվում, տեսանք Մարաղայի կոտորածը։ Այս անուններին կավելանային բազումայլ քաղաքներ և գյուղեր, հազարավոր տեղահանվածներ և հարյուրավոր խոշտանգված մարդիկ, զոհեր ու վիրավորներ։ Եվ ամենակարևորը, այդ գազազած, ուղղորդված բազմությունը հարձակվել էր կոտորելու արցախցու արդար պայքարի ողնաշարը։ Սակայն ստացավ ուշքու հարված ու վախվորած փախուստի դիմեց։ Սա գոյության պայքար էր, և այդ պայքարում միակ հանգուցալուծումը հաղթանակն էր։